Այսօր քարյակի աշխատանքային հերթական նիստն է։ Մենք գիտեք, նախորդ նիստում պայմանավորվեցինք, որ այս նիստում քարյակի 4 քաղաքական ուժերից յուրաքանչյուրը կներկայացնի այն խնդիրները, այն լրջագույն մարտահրավերները, որոնք այսօր տեսնում է երկրի առջև ծառացած, յուրաքանչյուր քաղաքական ուժ ներկայացրեց իր մտածումները, իր խնդիրները, պիտի ասեմ, որ դրանք գրեթե նույնական էին, այսինքն մենք բոլորս կարևորում էինք այն մարտահրավերները, որոնք այսօր կանգնած են երկրի առջև եւ որոնք հրատապ եւ օր առաջ լուծում են պահանջում։ Ուրեմն այժմ արդեն քարյակը միասնաբար ունենալով այդ խնդիրների փաթեթ ամբողջականություն, ասեմ, որ այս պահին 1 տասնյակ եւ մի քիչ էլ ավել խնդիրներ մենք ձևակերպում ենք որպես հրատապ, որոնք օր առաջ պիտի լուծվեն եւ դրանք որպես պահանջ կներկայացվեն կառավարությանը։ Ունեմ լիազորություն այս պահին դրանք հրապարակելու, բայց դրանք գաղտնիք չեն, դրանք բոլոր այն խնդիրներն են, որոնք քարյակի բոլոր ուժերը թե առանձին թե միասնաբար բարձրաձայնել են ողջ այս ժամանակ, ողջ այս ընթացքում, այսինքն բոլոր այդ մարտահրավերները, որոնց լուծումը այսօր օր առաջ պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Քարյակի հաջորդ նիստում արդեն առաջիկա օրերին մենք կունենանք համատեղ հայտարարության, համատեղ պահանջների վերջնական ձևակերպումները, վերջնական տեքստը, եւ բնականաբար մենք մեր արդեն գործողությունների ծրագրով կշարժվենք առաջ, ասեմ, որ քարյակում կա համաձայնություն միասնական գործողությունների շարք սկսելու, բնականաբար ձեզ հետաքրքրելու է նաեւ միասնական հանրահավաքը, այո, քարյակում կա կոնսենսուս միասնական հանրահավաք անցկացնելու, բայց կրկին պիտի ասեմ, որ ժամկետների հետ կապված վերջնական ճշգրտումները կարվեն քարյակի առաջիկա նիստում։ Ասեմ նաև, որ քարյակը քննարկեց բյուջեի կատարողականի հետ կապված միասնական դիրքորոշում, քվեարկության հետ կապված միասնական դիրքորոշում որդե գրելու հարցը, քանի որ քարյակի բոլոր ուժերը անցած տարվա բյուջեին քվեարկել էին դեմ, բնականաբար մեր միասնական դիրքորոշումը անցած տարվա բյուջեի կատարողականին կլինի դեմ։ Քարյակում քննարկվեց նաև վերջին մի քանի քվեարկությունների ժամանակ հենց ձեր լրագրող կողմից արձանագրված մեկը մյուսեն քվեարկելու օրինակ խախտման դեպքերը, պիտի ասեմ, որ քարյակը միասնաբար դատապարտում է այդ կարգի օրինակ խախտումները, եւ առաջիկայում մենք նաեւ կփորձենք օրենսդրության կամ այլ մեխանիզմներ առաջարկելու կար միջոցով փորձենք այդ խնդրին անդրադառնալ, փորձելով այդ խնդրի կարգավորումը միմյանց փոխարեն քվեարկել եւ այլն եւ այլն բերել օրենսդրական պատասխանատվության դաշտ։ Կարծեմ փորձեցի շատ հակիրճ ներկայացնել այն, ինչի շուրջ այսօր մենք ձեռք բերեցինք պայմանավորվածություն։ Կրկնեմ, ուրեմն, այսպես ասենք, հա, ամփոփեցինք այն բոլոր առաջարկները, որոնք ներկայացրել են քարյակի ուժերը, եւ որը մենք կներկայացնենք պահանջի տեսքով կառավարությանը, եւ արդեն հաջորդ նիստում կունենանք շատ ավելի հստակ ժամանակացույց մեր միասնական գործողությունը։ Այո, ես պատասխանեցի, որ մեր հետագա քայլերի վերաբերյալ անպայմանորեն մեր հետագա աշխատանքային քննարկումների ժամանակ արդեն անպայմանորեն կտեղեկացվեն։ Իհարկե, ապրիորի պահանջներ չեն հրապարակվելու, բնականաբար մենք նաև հստակ սահմանելու ենք մեր պահանջները։ Տիկին Զորոբյան, այնուամենայնիվ երկար ժամանակ է, ինչ որ քարյակը հանդիպումներ, խորհրդակցություններ է հրավիրում, այս ընթացքում ձեր գլխավոր հաջողությունը կամ այն, ինչի հասել եք, եթե ամփոփելու լինեք այս ամիսների աշխատանքը, ինչ կասեք ուղղակի կամարանին։ Գիտեք, շատ կարևոր, մենք մի խնդիր կարողացանք լուծել քաղաքական ուժերի համախմբում, եւ որքան լայն լինի այդ համախմբումը, այնքան շատ ավելի մենք կարողանանք միասնաբար ձևավորել քաղաքական օրակարգ, ներառելով ժողովրդին հուզող խնդիրները։ Մենք ասել ենք, քարյակը հրապարակում է այն խնդիրները, որի շուրջ ունի կոնսենսուս, որի շուրջ ունի քաղաքական օրակարգ, միայն այն, որ մենք կարողանում ենք միասնաբար տարբեր նախագծեր բերել խորհրդարան, դրան շուրջ, ուրեմն, լայն ակտիվ շահագրգիռ քննարկում կազմակերպել, բազմաթիվ խնդիրների շուրջ միասնականությունը, միասնական օրակարգ ձևավորելը, ես կարծում եմ, սա շատ արդյունավետ աշխատավոճ է։ Իհարկե, այն, ինչի մասին խոսել է բազմիցս Բարգավաճ Հայաստանը, որ կա քաղաքական մենաշնոր 1 քաղաքական ուժի, որը ունի խորհրդարանում ցավոք սրտի ձայների մեծամասնություն, եւ ցանկացած նախագիծ կարող է տորպեդահարել, բայց ես չեմ կարծում, որ դա պիտի պատճառ դառնա, որպեսզի քաղաքական այն ուժերը, որոնք փորձում են ձևավորել միասնական օրակարգ, իրենց գործողությունների ծրագրից շեղվեն։ Իսկ քարյակը չի քննարկում, օրինակ, երկրի դրամատիկ
նման հարց դեռևս մենք չենք քննարկել եւ նման առաջարկ օրինաց երկրի կողմից քարյակին որքան տեղյակ եմ չի էլ եղել։ Մենք ունենք նաեւ բազմաթիվ դեպքեր, երբ որ քարյակի յուրաքանչյուր ուժ արտահայտել է իր անձնական մոտեցումը, քարյակը դա սիամական եկվորյակների համախումբ չէ, յուրաքանչյուր քաղաքական ուժ բնականաբար ունի իր առանձին քաղաքական օրակարգը եւ քարյակի սեփականությունը, այսպես ասեմ, դառնում են այն որոշումները, որտեղ կա տվյալ հարցի, տվյալ խնդրի վերաբերյալ կոնսենսուս, այն խնդիրների վերաբերյալ, որտեղ չունենք մենք միասնական դիրքորոշում, յուրաքանչյուր քաղաքական ուժ ազատ է արտահայտել դիրքորոշումը եւ քարյակի մնացած ուժերս հարգում ենք մեզանից յուրաքանչյուրի որոշումը, եթե այն չի համընկնում մեր որոշումների կամ մեր ուրեմն քաղաքական օրակարգի հետ։ Կան դեպքեր, որ այո, չմասնակցելը, չքվյարկելը, դա էլ ուրեմն ունի իր քաղաքական մոտիվացիան, դա էլ քաղաքական գործիք է, որը կարող ես օգտագործել քո քաղաքական մարտավարության եւ ռազմավարության մեջ, իհարկե։ Դրանք հստակեցված են եւ առաջիկա նիստում մենք արդեն դրանք իմի բերված մեկ հայտարարության մեջ արդեն կներկայացնենք։ Դրանք քննարկված եւ համաձայնեցված են։ Հիմնականում համաձայնեցված են։ Այո։ Այսքան օրինակի տեսքով է լինել։ Ոչ, ես կարծում եմ դա կլինի համատեղ հայտարարության տեսքով։ Ես անկեղծ ասած չեմ կարծում, որ քարյակ իր գործունեությունները պիտի տեղավորի ելույթների համատեքստում։ Շնորհակալում։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեվ այս պահին մենք հիմա քննարկում ենք քարյակի աշխատանքային նիստից հետո ձևավորված խնդիրների օրակարգը։ Շատ շնորհակալ եմ։